տատը վիկի մացավ, ես տատը վիկին վերջնական ապես կկործանա։ Պետք է նենց անենք, որ չի իմանա մայր։ Ախր վատնը լենա, որ ես լուրծ խալեմ արել։ Ինչի մասին ես խոսում։ Այդ վերցնելուց կանգնեց հետ տողու, այդ բարդ փոխանակեցի, խոսացի։ Արա ոնց ես տենց բան արել մայր, այդ քեզնից չի։ Դեն ասա դեմքդ հիշում ա էլի։ Ինչ որ խնդիր կա, այն արի ջան։ Դե մի բան էի մտե առնեի խանութից, մի հատ տղա եկավ փոփով ինչ որ հրե, այս բան մի երկու բար խոսացինք, հետո նստեցի ավտոս, տեսա առածս ապրանքը չկա։ Ալո։ Իգնալինա, այսօր հարևաններից մեկն ասաց, որ ձեզանով ինչ որ տղա է հետաքրքրվել։ Չհասկացա, ով։ Չգիտեմ։ Պարզա։ Ո՞վ է։ Ես պարտավոր եմ պատասխանել քո հարցին, այդ պահը բաց եմ թողել։ Քնչականում ուզում է իր արխիվները նայեր։ Ստացվե՞ս։ Չէ։ Համակարգում ծանոթ մարդ կա, կզանգեմ իրավունքը վերցնի, կգնացի ինչ ուզում ես կնայես։ Բայց ինչու միանգամից հիշեցիր այդ։